Հանրային ռադիոյի ուղիղ եթերում վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ, ողջույն սիրելի ռադիո լսողներ եւ YouTube-ում մեզ հետևողներ։ Այսօր մենք խոսելու ենք Triangle of Collaboration մշակութային կազմակերպության ճարտարապետություն ուրվական անցյալ եւ չբացահայտված ներկա նախագծի մասին, որի նպատակն է վերաիմաստավորել լքված ճարտարապետությունը, այն վերածելով մշակութային ու արվեստային միջավայրի։ Նախագիծը մեկնարկեց Ջերմուկի մշակութային պալատի լքված կառույցից, հենց այդ մասին ենք մենք այսօր խոսելու իմ հյուրերի հետ, կազմակերպության հիմնադիրներ, արվեստաբան համադրող Սոնա Հովանեսյանի եւ արտ-մենեջեր համագործակցությունների ռազմավար Մարիաննա Աճեմյանի հետ։ Ողջույն, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Ես ուզում եմ մեր զրույցը սկսենք շատ ընդհանուր, ուրվական այդ բանից, տերմինից, որը այսպես շրջանառության մեջ մտավ, կարծեմ թե խորհրդային ժամանակներից հետ խորհրդային իրավիճակում կարելի է հիշել այստեղ Գյումրիի բիենալեն, որ այնտեղ շատացան լքված տարածքները, լքված շենքերը, հետո մենք գիտենք, որ նաև հետ խորհրդային շրջանի այդ կառույցները, որոնք սկսեցին չգործածվել ու նույնպես համարվեցին այդպես ուրվական տարածքներ եւ կան բազմաթիվ օրինակներ, որ այդ ուրվական տարածքների հետ արվեստագետները փորձեցին աշխատել եւ դա ոչ միայն Հայաստանի միջավայրում էր, այլ նաեւ տարածաշրջանի ու նաև հետ խորհրդային մի շարք երկրներում այդպիսի օրինակներ բազմաթիվ են։ Հիմա մենք նույնպես ձեր այս կազմակերպությունով փորձ եք անում անդրադառնալ, վերադառնալ ուրվական շենքերին եւ դուք գնացիք Ջերմուկ, եկեք հենց այդտեղից սկսենք, թե ինչ է ընդհանրապես այդ հասկացությունը ուրվական կառույցներ ու ինչպես ստացվեց, որ դուք այդպես փորձեցիք անդրադառնալ այս թեմային։ Գիտեք, իրականում շատ տեղին է սկսել հենց անունից, թեև մենք անվանը հանգել ենք ամենավերջում, մի փոքր պատմեմ նախապատմությունը, իրականում հետաքրքրությունը լքված ճարտարապետության, հատկապես խորհրդային ճարտարապետության, առաջացավ դեռևս 6 տարի առաջ, երբ անգամ դրանից առաջ էր, երբ Երևանում սկսեցին եւ ոչ միայն Երևանում քանդվել կամ վերակառուցվել մի շարք այկոնիկ հանդիսացող շենքեր եւ բնականաբար յուրաքանչյուրը տարբեր կերպ էր դրան արձագանքում եւ որպես մշակույթի եւ արվեստի ոլորտի աշխատողներ եւ նաեւ հետաքրքրված ճարտարապետությամբ ժամանակակից արվեստով իհարկե մեզ էլ էր հետաքրքրում արդյոք ինչպես կարելի է խոսել նման իրավիճակի մասին, ինչպես կարելի է խոսել եւ անդրադառնալ նման շենքերին եւ ինչպես դուք նշեցիք, կար արդեն Գյումրի բիենալեն իհարկե, որ անդրադարձել էր Գյումրի քաղաքի շուրջ, այդ ուրվական բառը ձևավորվել էր եւ տարբեր երկրներում մեծ ուշադրություն սկսեցին զբաղեցնել եւ ուշադրություն գրավել հենց հետ խորհրդային ճարտարապետությունը, ինչպես անվանեցին խորհրդային մոդեռնիզմը, բայց մեր դեպքում հետաքրքիր էր, որ ուրվականության մասին ի սկզբանե չէինք մտածել։ Մեզ հետաքրքրեց առհասարակ մի շարք պարզ միտք, որ ճարտարապետությունը երբեմն փակուղը առաջ է կանգնեցնում, քանի որ եթե շենքը լքված է, չի գործարկվում, կա երկու ճանապարհ, կամ պետք է այն քանդել, ինչ որ բան կառուցել, կամ պետք է մտածել ինչպես այն վերագործարկել, որովհետև ճարտարապետությունը եւ յուրաքանչյուր շինություն ինքը ֆունկցիոնալ է, պետք է ինչ որ կերպ գործի, որպիսի լինի նաեւ համայնքի եւ մարդկանց կյանքի անբաժան մի մասը։ Եվ սկսեցինք դրա շուրջ մտածել, ապա եթե չենք կարող վերակառուցել, քանի որ մենք ճարտարապետներ չենք, շինարարներ չենք կամ գործարարներ չենք, նաեւ որոշակի հետաքրքրություն կա, չես էլ ուզում, որ այդ շենքերը վերանան։ Ապա ինչպես կարելի է իրենց մասին խոսալ։ Միթե չկա այլ տարբերակ խոսելու կամ հարաբերվելու, առնչվելու։ Եվ որպես արվեստաբան, արտ-մենեջեր, նաև ունենալով մեր շրջապատում լավ խելացի եւ մտածող արվեստագետներ, սկսեցինք մտածել ինչ հարաբերության մեջ կարող ենք շենքերի հետ լինել։ Տարբեր երկրների արվեստային պրակտիկայում շատ ընդունված է, որ նման շենքերը վերակառուցվում են դառնալով արվեստի ինկուբատորներ, գործարաններ, արվեստանոցային տարածքներ, որտեղ արվեստագետները ստեղծագործում են։ Ներողություն ընդհատում եմ, իսկ ինչով են այդ լքված տարածքները արվեստային։ Հետաքրքիր է, ինչու են ձգում արվեստագետներին այդ լքված ուրվական տարածքները, շենքերը։
Կարող եմ երևի թե իմ տեսանկյունից ասել, միգուցե որոշակի եւ պատմության շերտով, քանի որ ունեն իրենց պատմությունը եւ հիշողությունը, այսինքն նաեւ որոշակի իմաստով պատմույթներ, որոնց հետ կարելի է աշխատել, մյուս կողմից նաեւ լինելով լքված, կարելի ասել ինչ որ զրոյական միջավայր են ստեղծում, որտեղ դու կարող ես նորից ինչ որ բան վերստեղծել։ Ուրվականի հետ կապված իրականում այդ միտքը մեզ մոտ առաջացավ նրանից ոչ թե որ շենքն էր ուրվական մեզ համար, ինչպես դիտարկում են այդ շրջանի ճարտարապետությունը, այլ այդ շենք մուտք գործելուց հետո հասկացանք, որ կարծես մենք ենք որսում ուրվականներին, որոնք թաքնված են այդ շենքում։ Այսինքն շենքի մասին խոսելով չենք ուզում խոսել միայն ճարտարապետության մասին, այլ ուզում ենք վեր հանել բոլոր շերտերը, թե ճարտարապետական ֆորմաները, թե իր մեջ թաքնված պատմությունները, թե ինչպես է իր միջավայրի հետ աշխատել, ինչպես է սոցիալական քաղաքական իրավիճակի հետ աշխատել, բայց այդ ամենը արդեն ճակերտավոր ասած եւ ուղակի իմաստով ինչու միայն ճակերտավոր շենքում ներկա չէր եւ արկա չէր։ Եվ այնպիսի զգացողություն էր, որ անդադ որսում ենք ուրվականների եւ անցյալի ուրվականների, որոնք իրականում այնքան էլ անցյալի չէին, իրենք ավելի իրական էին ներկայում։ Դրա համար ինքնաբերաբար դա զուգահեռ նաև անցյալը հասկանալու հետ է կապված, չէ՞։ Նա հիշողությունների հետ, որովհետև սովորաբար նման շենքերը իրենց մեջ հիշողություն են պարունակում։ Ոնց որ հարաբերվում ես այդ հիշողության հետ, վերաիմաստավորում ես, վերաարժևորում ես, եւ հենց այս շենքի հետ հնարավորությունը տալիս են։ Այսինքն մենք ասում ենք, որ յուրաքանչյուր շենք լքված է, ինչեւ ինչ որ մեկը ներս չի մտնում, չի խոսում եւ հարաբերության մեջ չի մտնում շենքի հետ։ Անկամ նորակառույց շենքը դատարկ է։ Ինչեւ դու ներս չես մտնում, ոնց որ քո լույսը չես քո լույսը քո էներգիան չես մտցնում այդ շենքի մեջ։ Եվ նույնն էլ դատարկ լքված շենքերի պարագայում էր։ Եվ այս ուրվականությունը ոնց որ ավելի շատ անցյալի հետ հարաբերվելու հնարավորություն էր տալիս։ Եվ ջերմուկի հետ կապված նախագիծը ինչպես սկսվեց, այսինքն դուք այստեղ որոշեցիք, որ ջերմուկում նման մշակույթի պալատ կա, որը կարելի է օգտագործել արվեստային իմաստով, թե այլ նախագծեր կային, ուղղակի այդպես ստացվեց, կուզեի մանրամասնենք։ Դեռևս տարիներ առաջ անընդհատ անդրադառնում ենք, ուսումնասիրում ենք խորհրդային ճարտարապետությանը եւ այս շենքի ճարտարապետը Մարտին Միքայելյանը շատ մեծ հետաքրքրություն էր անձամբ իմ համար ներկայացնում, ուսումնասիրում է իր տարբեր կառույցներ եւ շատ պատահաբար նաեւ տեսա ջերմուկի մշակույթի պալատի շենքը, որը իդեպ շատ քիչ գրքերում է ներառված։ Առաջին իմ ծանոթացումը Մարտին Միքայելյանի հետ իր մեծ կատալոգով է եղել, որտեղ այս շենքը չկար։ Հետո գտա մեկ այլ աղբյուր, հետո ճարտարապետն է Մարտին Միքայելյանը։ Այո։ Հետո ուրբանիստան անդրադարձավ այս շենքի եւ անդադ տարբեր տեղերից անդադ այս շենքի հետ կապված ինչ որ ինֆորմացիա է ստանում եւ քանի որ բացառապես խորհրդային ճարտարապետությունը յուրահատուկ հետաքրքրություններ ներկայացնում, նույնիսկ հիմա սուտ կլինի ասեմ, թե որտեղից այդ հետաքրքրությունը ամրապնդվեց, բայց ներքին վստահություն կար, որ պետք է այս շենքի հետ աշխատել եւ այս շենքի հետ աշխատանքը իրականում կծնի կամ կբերի շատ ավելի մեծ գաղափար, որովհետեւ սկզբում պարզապես ցանկություն կար էքսպերիմենտ անելու, փորձարկելու, ինչպես կարելի է շենքը վերածել արվեստի գործի կամ ճարտարապետությունը դարձնել արվեստի գործերի համար թեմա։ Բայց այս տարիների ընթացքում այնքան այդ միտքը անդադ տրանսֆորմացվեց, աճեց եւ նաեւ շատ օգնեց միջազգային փորձը, քանի որ ամբողջ աշխարհում տարբեր ճարտարապետական ստուդիաներ սկսեցին իրենց գործունեությունը վերափոխել պարզապես շինություններ կամ շենքեր կառուցելուց եղածի հետ աշխատելու եւ եղածը վերաիմաստավորելու, որովհետեւ համատարած շինարարության եւ կառուցապատման համատեքստում կարիք առաջացավ մի պահ կանգ առնելու եւ գիտակցելու մենք ինչ ունենք եւ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում այդ շենքերը ինչպես են ձևավորում մեր միջավայրը եւ արդյոք երևակայության խթանումը կարող է նպաստել, որ ճարտարապետական միջավայրը սկսի այլ կերպ ձևակերպել մեր զգացողությունը, մեր մտածելակերպը, նույնիսկ բազմաթիվ հետազոտություններ կան, որ փոքր քաղաքներում մարդիկ այլ կերպ են քայլում, այլ կերպ են իրեն զգում, այլ էմոցիաներ են արտահայտում, կարող են լինել ընկճված, կարող են լինել ստեղծագործ, կարող են իրենց ավելի ազատ զգալ, կարող են իրենց կաշկանդված զգալ, եթե համատենք։ Այսինքն խնդիրը ոչ միայն կոնկրետ շենքին է վերաբերում, այլ միջավայրին նույնպես, հա, թե որտեղ է գտնվում այդ շենքը։ Անպայման եւ
պարզապես ելակետը հենց շենքն էր, շենքը իր ճարտարապետությամբ եւ սա էլ միգուցե արվեստի ոլորտի այդ հետաքրքիր երեսակներից եւ խայծերից է, որ երբ շենքը իր ժամանակին, իր միջավայրին որոշակի աշխատանք կատարել է, ավելին է դարել, քան ճարտարապետություն, կարելի ասել որոշակի իմաստով ներխուժել է եւ ներթափանցել է արվեստի դաշտ, որ պարզապես միայն իր ներկայությամբ գրավեց մեր ուշադրությունը։ Հետո երկար հետազոտական աշխատանքների արդյունքում հասկացանք, որ շատ ավելի խոր շերտեր եւ ասելիքներ կան, թե շենքի մոտ, թե մեզ մոտ, քան մենք ի սկզբանե պատկերացնում էինք։ Լավ, եկեք հասկանանք ինչ է իրենից ներկայացնում Ջերմուկի մշակույթի պալատը որպես կառույց եւ նաեւ ինչու է այն լքված այսօր։ Այս ավելի։ Մի փոքր երևի խոսենք պատմության մասին։ Շենքը երբ ուսումնասիրում էինք, կառուցվել է 70-ականներին ճարտարապետ Մարտին Միքայելյանի կողմից եւ ինքը բավականին բծախնդիր է մոտեցել իր բոլոր կառույցներին, ինչպես նշում են իր ճարտարապետություն ուսումնասիրող մասնագետներն ու ճարտարապետները եւ այս շենքի կառուցումը տևել է ավելի քան 10 տարի։ 80-ականներին գործարկվել է եւ եթե հիշենք այդ շրջանի պատմությունը, ցավոք սրտի շատ կարճ կյանք է ունեցել, քանի որ հետո Խորհրդային Միության փլուզումն է հաջորդել, ծանր տարիները, լույսի եւ գազի բացակայության պայմաններով բնականաբար նման հսկայական կառույցը շատ դժվար է եւ անհնարին է դարձել։ Իսկ այդ կառույցը ինչին է ծառայել, հիմնականում համերգներ, հա, այնտեղ միջոցառումներ, մշակույթի եւ Ղուրզալեն ասել իրեն, այսինքն մշակութային տարածք է եղել ինքը, որ նպատակ է ունեցել եւ համերգների կազմակերպում եւ սպորտային ոնց որ հարթակ է ունեցել, սպորտային լողավազան է ունեցել եւ առաջին բացօթյա լողավազան է ունեցել տանիքին, որը այդ ժամանակի համար է, որ ասում ամենա շքեղությունն էր ու նաև դիսկոտեք, որ իրանք ասում էին, որ այդ էլի խորհրդային տարիներին ունենալ մշակույթ, այսինքն համարվել դարձել է Ջերմուկը մշակութային մի հատ կենտրոն։ Եվ դա աշխատել է մինչև 90-ականների սկիզբ, մինչև որից հետո ոնց որ փլուզումից հետո արդեն դադարել է։ Նաև նպատակ է ունեցել կարծես թե տարբեր մշակութային եւ սպորտային ակտիվությունները կենտրոնացնել մի տեղում, ոչ թե լինեն քաղաքի տարբեր հատվածներում, այլ ամեն բան կատարվի մի շենքում, հսկայական տարածք է ունեցել է նաև կինոթատրոն, այսինքն ամեն բան կապված մշակութային եւ սպորտային կյանքի հետ տեղի ունեցել այդ շենքում։ Եղել են խմբակներ, մարզահամերգային համալիրի կարելի ասել, այո, մարզահամերգային ու հետաքրքիր որ Ջերմուկ քաղաքի նման քաղաքում, որը շատ ավելի հայտնի է եղել եւ հիմա եւ խորհրդային տարիներին որպես առողջարան, այո, տարածք, շատ հսկայական մշակութային այսպիսի կենտրոն է ունեցել հենց կենտրոնում բավականին երևացող տեղում եւ իսկապես մեծ ծավալով։ Եվ հիմա ինչ կարգավիճակում է, այնտեղ ուղղակի կիսաքանդ վիճակ է։ Շենքը տարիների ընթացքում, քանի որ չի գործարկվել, բնականաբար բավականին վատթար վիճակի է հասել եւ դեռևս այդպես լքված, այսպես ասած, կանգնած է։ Փաստորեն ձեր նախագծի մի փուլը ավարտվել է, այսինքն ռեզիդենտի փուլը, ռեզիդենցիայի, որ արվեստագետները մնացել, աշխատել են եւ ինչ որ գործեր են արել կառույցի հետ։ Այդ մասին եկեք խոսենք, թե ինչ եք արել եւ հիմա որ փուլում եք գտնվում։ Մեկնարկեմ։ Մենք նախագիծը մինչև իր բուն ոնց որ մեկնարկային փուլ անցնելը հետաքրքիր մեզ համար ոնց որ թեստային չասեմ, ավելի շատ նախագծի գաղափարը ոնց որ ներկայացնելու եւ փորձարկելու ոնց որ հարթակ դարձավ եվրոպական ճարտարապետության ամենահայտնի հարթակներից մեկը Լինան ու Սոնայի հետ երբ որ քննարկում ենք նախագիծը, ասենք արի փորձենք նաև ներկայացնենք միջազգային հարթակում, որովհետև այսպիսի նախագծեր միջազգային հարթակում ավելի շատ են, քան Հայաստանում գրեթե չկան եւ հնարավորություն ունենանք ներկայացնելու հասկանալու արդյոք ինքը ինչպիսի նախագիծ է ու իրենց ինչ ենք ստանալու եւ շատ ողջորված ենք երբ որ աշխարհի 310 նախագծերից 25 լավագույն 25-ում էր ընտրված եւ Հայաստանի առաջին նախագիծն էր որ այս ճարտարապետական հարթակը ընտրեց որպես միջդիսցիպլինար համագործակցության միջդիսցիպլինար ոնց որ համագործակցության տարբերակ եւ երբ որ արվեստը եւ ճարտարապետությունը երկխոսության մեջ են մտնում արվեստի տարբեր դիսցիպլիներ եւ ճարտարապետությունը եւ ոնց որ սա մեզ համար ավելի մեծ մոտիվացիա դարձավ որ ճիշտ ճանապարհի վրա ենք եւ պետք է այս նախագիծը անպայման ոնց որ ավելի ակտիվ փուլ մտցնենք եւ այս ակտիվ փուլը ավելի շատ սկսվեց 2024-ի նոյեմբեր ամսին
Երբ որ մենք հնարավորություն ստացանք առաջին ոնց որ գրանտային դրամաշնորհեն ոնց որ հովանավորություն ֆինանսավորումը ստանալու Շվեյցարիայի զարգացման եւ համագործակցության հիմնադրամի կողմից եւ մտավ ավելի ակտիվ փուլ, այսինքն սկսեց հետազոտական, ավելի խորը հետազոտական փուլը, արվեստագետների համագործակցության հետ փուլը Սոնայի հետ միասին ոնց որ երկար ժամանակ քննարկումների փուլում ենք, հետազոտում ենք, ուսումնասիրում ենք ճարտարապետների, տարբեր արվեստագետների եւ արդեն ռեզիդենցիայի փուլը սկսվեց 2025 թվականի ապրիլ ամսին։ Երկար ոնց որ քննարկումներից, երկար ուսումնասիրություններից հետո առաջարկեցինք արվեստագետներին 3 արվեստագետ ում հետ այո մեզ համար նաև շատ լավ նշեցիք սկզբունքային էր աշխատել տեղի արվեստագետների հետ, որովհետև հայ մեզ մոտ մի փոքր այդպես բազմազան ստացվեց, քանի որ արվեստագետ ունեին Գավառից, Երևանից, Գյումրիից, բայց մեր համար սկզբունքային էր հայ արվեստագետների հետ աշխատանքը, որովհետև քանի որ ծրագիրը էքսպերիմենտալ էր եւ նման փորձառություն չէինք ունեցել, այսինքն ոչ թե ճարտարապետության թեմայով աշխատելու, այլ փորձելու շենքը տրանսֆորմացնել արվեստի միջավայրում եւ նման էքսպերիմենտները սովորաբար միշտ անում ենք համագործակցությամբ դրսի արվեստագետների կամ մասնագետների հետ, որպեսզի լինի փորձի փոխանակում, բայց մենք շատ վստահ էինք, որ իրականում մեր արվեստագետները ունեն այդ ներուժը եւ մենք ինքներս որպես մասնագետներ ունենք այդ ներուժը եւ սկզբունքայինորեն ուզում էինք անել հայ արվեստագետների հետ, թեև Լինայում ընտրվելու շնորհիվ ծրագիրը մեծ ճանաչում ձեռք բերեց եւ բազմաթիվ արվեստագետներ մեզ դիմում էին տարբեր երկրներից եւ իրենց հետ գուցե մեկնարկենք երկրորդ փուլը։ Բայց մեր տեղի հայ արվեստագետներին հրավիրեցինք ջերմուկ եւ փորձեցինք այսպես սուղ պայմաններում ընդամենը 6 օրում ուսումնասիրել շենքը տեղում, հարաբերություն իր հետ հաստատել եւ փորձել շենքից քամել այն բոլոր պատմությունները ուրվական, որոնք կարող ենք ներդնել մեր ստեղծագործական աշխատանքների մեջ։ Յուրաքանչյուր արվեստագետ իր դիսցիպլինից ելնելով ունենք լուսանկարիչ, քանդակագործ, գեղարվեստական տպագրող, փորձելու էր իր մեթոդներով վերհանել կամ ինչպես մենք հետագայում տեսանք արդյունքը ավելի շուտ շարունակել շենքի պատմությունը եւ շենքի կյանքը ոչ միայն ստեղծել արվեստի գործեր, որոնք կապված էին շենքի հետ եւ տարածքի հետ, այլ նաեւ կարող էին այդ շենքի պատմությունը շարունակել շենքի պատերից դուրս։ Եվ մենք տենց խորհրդանշական ասում ենք, որ կարծես թե այս շենքի պատմությունը որոշ իմաստով ավարտված էր, գիտենք, կառուցվել է, գործարկվել է եւ լքվել է, բայց մտնելով շենքի տարածք որոշակի իմաստով փորձելով իր հետ լեզու գտնել, հարմարվել ներկայիս իրավիճակին, հենց շենքի տարբեր նյութերից եւ ձևերից կարողացանք ստեղծել շատ հետաքրքիր արվեստի գործեր։ Այո, ինստալացիաներ եւ արվեստի գործեր։ Եվ ներսում էր ցուցադրվում այդ ամենը, շենքի ներսում աշխատանքային process-ներ, այդ հարաբերություններ արվեստագետների եւ ճարտարապետության հետ, որի արդյունքում են ստեղծվել արվեստի գործերը, բայց ցուցահանդեսին նախապատրաստվում ենք, եւս այն ջերմուկ քաղաքում կլինի եւ դա էլ է մեր համար սկզբունքային, որ ջերմուկ քաղաքում լինի, որովհետեւ հենց նախագիծը ջերմուկ քաղաքի մի մշակույթի պալատի շուրջ է եւ ոնց ասում ենք ազնիվ չի լինի, որ վերցնենք այդտեղից ստանանք ամբողջ նյութեր, արվեստի գործեր, դա բերենք Երևանում կամ այլ քաղաքում ներկայացնենք, այն հենց ջերմուկում ցուցահանդեսը կնախատեսվի եւ հիմա նախապատրաստական process-ների մեջ ենք տարածքի հետ կապված, կոնցեպտի հետ կապված կոնցեպտը վերջնականացնելու։ Շենքում շատ կուզենայինք ցուցադրել, բայց ցավոք սրտի շենքի պայմանները հաշվի առնելով դա անհնար է, բայց ուզում էինք նաև այն փորձառությունը, որ արվեստագետները ունեն շենքում, քանի որ իրենք նախատեսում են այցելել շենք, ապա ստեղծագործել, բայց ստացվեց այնպես, որ իրենք հենց շենքում ներսում ստեղծեցին արվեստի գործերը, օգտագործելով շենքի հնարավորությունները եւ անգամ սահմանափակելով իրենց սեփական հնարավորությունները, քանի որ որոշակի տեղերում, երբ որ էլեկտրականություն էր անհրաժեշտ կամ ինչ որ գործիքներ շենքում չկար, իրենք փորձում էին ադապտացվել այդ պայմաններին եւ շատ լավ արդյունքներով այդպես էլ ստացվեց։ Բայց փորձառությունը փոխանցելու համար մենք նաև փոքրիկ տեսապատում պատրաստեցինք շենքի ներսում այդ ամբողջ process-ը արխիվացնելու եւ ֆիքսելու համար, որոշ իմաստով
մեր ապագա հանդիսատեսին նաև հնարավորություն կտանք տեղափոխվել եւ մեզ զուգահեռ աշխատել, ինչպես մենք ենք աշխատել տարածքում։ Իսկ կարելի է ասել, տեսեք, ջերմուկը մի տարածք է, որը սահմանամերձ է եւ այս վերջին ինչ որ իրադարձություններ եղան ողբերգական, սահմանի հետ կապված եւ այլն, չխորանանք, բայց կա այնտեղ մշակութային կյանք։ Հնարավոր է այնտեղ, ասենք, ժամանակակից արվեստի ցուցադրությունը համապատասխան արձագանք ստանա։ Կարծում եմ դա էլ մեզ համար կլինի մի էքսպերիմենտ պարզելու կա թե ոչ, իրական լիահույս ենք որ կա, որովհետև ամեն ինչ իրական ժամանակ է պահանջում, որպեսզի կարողանա վերափոխվի, հա, որովհետև հատկապես եթե կոնֆլիկտային իրավիճակ է լինում, դրանից հետո մարդկանց ժամանակ է պետք լինում, որ ոնց որ նորից ելակետային իրավիճակի կան։ Եվ մեզ համար եւս է էքսպերիմենտալ սխալ կլինի, սա հնարավորություն է փորձել եւ ներդնել ջանքեր, որպեսզի ստեղծել այդ հողը, որպեսզի մարդիկ եւս մշակութային կյանքով ապրեն եւ հասկանան, որ դա էլ ոնց որ կոնֆլիկտից ոնց որ շեղվելու, վերափոխվելու, վերափոխվելու հնարավորություն կարա տա իրենց։ Եվ իրականում նախագծի հանդեպ արձագանքը արդեն ցույց է տվել, որ կա։ Մենք իհարկե տեղեկատվություն որոշակի տարածում էինք, բայց մեզանից անկախ մարդիկ սկսեցին նայել, տեսնել, հետաքրքրվել, ջերմուկցիներ սկսեցին մեզ պատմություններ ուղարկել շենքի հետ կապված իրենց հիշողություններից եւ ակամայից նույնիսկ մեր նախաձեռնածից եւ մեր պատկերացրածից անգամ ավելին արդեն նախագիծը բավականին մեծ հետաքրքրություն ունի եւ երբ ջերմուկ քաղաքում էինք նորից բոլորը հարցնում էին ինչ գործով եք եկել, բա ինչ եք անում, արվեստագետներ եք, իրենց հետաքրքիր էր, իսկ երբ իմանում էին, որ այդ շենքի հետ ենք աշխատում, թեև երկար տարիներ իրենք սովոր են այդ շենքը լքված տեսնել եւ անտարբեր կողքով անցնել, բայց միանգամից սկսեցին կարծես իրենք էլ իրենց ուրվականներին արթնացնել ու խոսել։ Իսկ երբ արդեն խոսակցություն մի բանի շուրջ ծավալվում է, կարող եք ակնկալել, որ նաև մշակութային ակտիվությունն էլ, բայց ինչպես Մարիանան ասաց, այո, ժամանակի հարց է եւ նաև աշխատանքի անելու եւ սպասելու։ Ինքը մի ժամանակ ակտիվ է, չի եղել, ավելի ակտիվ ու ավելի մշակութային է եղել, քան Երևանի եւ շատ այլ Հայաստանի շատ այլ քաղաքներ։ Ու ուղղակի որ մի բան քնած է, առողջարանային տարածք է եւ այնտեղ ավելի շատ մեծ է եղել այդպես հնարավորությունները շփումը դրսի հետ։ Այսինքն ինչ-որ բան քնած է, իրան պետք է ուղղակի վերարթնացնել, որովհետեւ երբ որ իրենք սկսում են խոսել այդ իրենց փորձառության մասին շենքի հետ, այդ շատ հետաքրքիր հիշողություններ են, թե իրենք ոնց են հարաբերվում, այսինքն նաև ցույց է տալիս ջերմուկ քաղաքի մշակութային կյանքի մասին։ Այսինքն իրենք չէ որ այդ ամեն ինչի մշակույթի մի մասն է եղել։ Ու բավական հետաքրքիր պատմություններ են, որոնք հույս ունենք շուտով կկարողանանք նաև հրապարակել տարբեր փորձառություններ։ Իսկ առասարակ կոնցեպտում ու նաև արված աշխատանքներում ավելի շատ անցյալն է, հիշողություններն են, թե նաև ներկան կամ ոչ վաղ անցյալը, ասենք սահմանամերձ իր տարածք լինելու պատմությունը եւ այլն։ Իրականում դա շատ լավ հարց է, որովհետեւ մեզ մոտ կարելի ասել այդ երկուսը հատվում են, ինչպես նախագծի խորագիրն է, ուրվական անցյալ եւ չբացահայտված ներկա։ Երբեմն մենք էլ ենք դրա շուրջ մտածում եւ մեզ հարցնում են այդ երկու հասկացությունը իրենք տարբեր են, թե նույն բանն է։ Այսինքն այդ եւը իրականում միացնում է, թե տարբերակ է առաջարկում, բայց իհարկե իրենք հատվում են։ Ամբողջ նախագծի կարծում ենք ամենամեծ հաջողության գրավականը այն էր, որ աշխատելով անցյալի հետ մենք բացառապես ներկայում էինք եւ ստեղծում էինք մի բան, որը ապագայում հավակնություն ունի պատմությունը շարունակելու։ Ինչն էր, որ ապագայի հավակնություն ուներ։ Օրինակ, ստեղծում ենք արվեստի գործեր, որոնք թե վերաբերում են շենքի այս պահի իրավիճակին, ինչ որ առումով լուսանկարները թեկուզ, որոնք գեղարվեստական ձևով են արտահայտում, իրենք սկսեմ ապագայում եթե ինչ որ մեկը ցանկանա տեսնի, ինքը կհասկանա, որ ներկայի այս մի ժամանակահատվածում արվել են գործեր, որով ինքը կարող է պատկերացում կազմի շենքի մասին։ Այսինքն այն ինչ որ մենք անում ենք, ավելի շատ հնարավորություն ունի շարունակելու պատմությունը շենքի։ Կարելի ասել մենք ֆիքսեցինք ապրող շենքի պատմությունը, ոչ թե լքված։ Եվ ինչքանով է նաև ապագայի համար ակտուալ եւ մարտահրավերային, քանի որ աշխատում ենք օրինակ քանդակագործության եւ ճարտարապետության ընդհանրությունների շուրջ, ինչպես է լուսանկարչությունը ֆիքսում ժամանակը լույս ու ստվերների միջոցով, այսինքն նաեւ բարձրացվում էր ժամանակակից արվեստի համատեքստում շրջանառվող բավականին հետաքրքիր եւ ակտուալ հարցադրումներ, որոնց շուրջ ստեղծագործում են արվեստագետները, եւ դա արվում էր հենց
անցյալի հետ աշխատանքի ցանկության արդյունքում, բայց իրականում մենք մնում ենք ներկայի խնդիրների մեջ, որոնք ավելի մեծ զարգացման պոտենցիալ ունեն։ Ներկայի խնդիրների մեջ կան արդյոք ներդրումները, որը օրինակ արվեստագետները կամ արվեստի համայնքի մարդիկ այսպես հղում կանեն համապատասխան ատյաններին, մարդկանց, որ այս շենքում գուցե կարելի է ներդրում անել։ Իրականում դա պարզապես հրաշալի կլինի, որովհետև մենք նաև ուզում էինք մի նախատիպ ստեղծել, ինչպես կարելի է աշխատել նման շենքերի հետ, ոչ միայն այսպես ասած հուսահատվել դրանց հետ կապված կամ բողոքել կամ ընդվզել, այլ նաև ստեղծագործաբար մոտենալ, որովհետև եթե այսօր մենք ցույց տվեցինք, որ նույնիսկ նման լքված շինությունը կարող է հիմք հանդիսանալ, եթե ոչ երկարատև, բայց կարճաժամկետ ստեղծագործական գործունեության համար, ինչու՞ չէ, դա կարելի է դարձնել ավելի երկարատև, մի փոքր ներդրումը դա կդարձնի շատ ավելի կայուն եւ շարունակական։ Այսինքն սա որոշակի նախադեպ էր, որ շատ փոքր եւ կարճ միջամտությամբ կարելի է նաև շարունակական արդյունքի հասնել։ Մեր հաղորդումն արդեն ավարտվում է, այսպես շատ արագ ժամանակը թռնում է։ Սոնա, ես կուզեի նաև մենք խոսեինք, թե հաջորդ փուլում ինչ է սպասվում ցուցահանդես Ջերմուկում եւ ցուցահանդես Երևանում, որքան ես հասկացա։ Այո, ինչպես նաև ֆիլմի ցուցադրություն, որի հետ կապված կկիսվենք այն փորձառությամբ, որը ունեցել ենք տարածքում, հանդիպումներ կլինեն ճարտարապետների հետ, անպայման արվեստագետների հետ, վարպետության դասեր, այո, վարպետության դասեր, ինչպես նաև զրույցներ, այն հետազոտությունների շուրջ, գաղափարների, ժամանակակից ճարտարապետության հիմնահարցերի, ճարտարապետները արդյոք կարող են բարձրացնել նաև քաղաքաշինական, սոցիալական, ինչու՞ չէ նաև մշակութային քաղաքական հարցեր իրենց գործնեությամբ ճարտարապետության շուրջ եւ ինչպես է մեր նախագիծը հարաբերվում, ինչպես են նման պրակտիկաները նաև էկոլոգիական ապահով եւ անվնաս միջավայր ստեղծում, որովհետեւ այդ բոլոր շերտերը կամած բացահայտվում են նախագծով եւ ինքը լինելու է բավականին շարունակական, այսինքն ցուցահանդեսով չենք սահմանափակվելու, շարունակելու ենք նաեւ իրեն ներկայացնել միջազգային հարթակներում, ներգրավելով արդեն միջազգային մասնագետներ, որոնք կփորձեն ավելի բացել այս երկխոսությունը։ Եթե մենք ասում ենք ճարտարապետությունը օրվական անցյալ ծրագիր, ինքը լայնածավալ ծրագիր է, որի առաջին նախագիծն է Ջերմուկում։ Եվ ապագայում եւս այլ նախագծեր, տարբեր լքված շենքերի շուրջ եւս նախատեսում ենք, բայց սա ուղղակի առաջին նախագիծն է։ Իսկ սահմանամերձ լքված շենքերի թե դա կարևոր չէ։ Չենք ուզում սահմանափակվել, այստեղ ավելի շատ կարևոր է լինելու ուսումնասիրել այն շենքերը, որոնք միջավայրի կարևոր մի մաս են եղել եւ իրականում մինչեւ հիմա շարունակում են մնալ, բայց արդյոք այդ հարաբերությունը գիտակցական է թե ենթագիտակցական։ Եվ նաեւ ուզում ենք այսպիսով ստեղծել մի փոքր շարք մեր տեսապատումների միջոցով, որը կպատմի խորհրդային ճարտարապետության պատմությունը արվեստագետների աչքերով։ Իսկ հետաքրքիր է դա։ Հուսակ այո, արվեստը տրանսֆորմացիա։ Իսկապես ձեզ կոնկրետ որպես արվեստաբան, որպես արվեստաբան ինձ անձամբ շատ հետաքրքիր է եւ կարծում եմ դա հնարավորություն կտա ուսումնասիրելու եւ բացահայտելու այդ շրջանի ճարտարապետության բոլորովին մեկ այլ շերտ, ոչ թե միայն ինքը կդառնա կոնկրետ ժամանակաշրջանի սիմվոլ, այլ նաեւ կկարողանա իր երկխոսությունը ստեղծել կամ իր ակտուալությունը ստեղծել նաև ներկա պատմության մեջ, ոչ միայն անցյալ։ Շատ լավ, թերևս այսքանը, եթե հավելելու որևէ բան ունեք, եթե կարող եք այսօր ասել, թե երբ կլինի այդ ցուցահանդեսը, որ մարդիկ մասնակցեն, թեկուզ Երևանից գնան Ջերմուկ եւ մասնակցեն այդ նախագծին։ Մոտակա ժամանակներում արդեն մեր պաշտոնական կայքերում կլինի հստակ օրը եւ ժամը, քանի որ դեռևս օրը ֆիքսված չէ, կարծում ամիսներ գուցե տեղին չլինի ասել, բայց մոտակա ժամանակներում արդեն կունենանք այդ տեղեկատվությունը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ շնորհակալություն այս նախաձեռնության համար, որովհետեւ մեզ համար միշտ հետաքրքիր է այսպես ուրվականներին բացահայտելը, չէ, ուրվական կառույցներին։ Ես ռադիոլսողին տեղեկացնեմ, որ իմ զրուցակիցները Triangle of Collaboration մշակութային կազմակերպության համահեղին
հիմնադիրներն էին, այո, համահիմնադիրներ Սոնա Հովանեսյան եւ Մարիաննա Աճեմյանն էին։ Մենք խոսում էինք ճարտարապետություն, ուրվական անցյալ եւ չբացահայտված ներկա նախագծի մասին։ Զրույցը վարեց Նազել Յոհանյանը։